մի նկատառում եւ մի հարց, ոնց որ երկուսը մեկում ձեր ելույթում ես ուշադիր լսեցի շատ կարեւոր հարցերի, խնդիրների եք անդրադարձել, բայց այսօր մի ոլորտ կամ կապված է կորոնավիրուսային խելահեղության հետ, որի շրջանակներում ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, չգիտես ինչու, խնդիր է դրվել խախտել մարդու ամենակարևոր իրավունքները։ Դա կամքի ազատությունն է։ Հայաստանում ևս նկատվում է այդպիսի տենդենց, միտում, երբ որ հիմնարկ ձեռնարկությունների աշխատողներին պարգևավճար կամ աշխատավարձ չտալու սպառնալիքով պարտադրում են այդ վակցինացիա իրականացնել, երբ որ ուսանողներին պարտադրում են եւ արդեն իսկ ասում են, որ կամ պետք է վակցինացիայի ենթարկվեք, կամ 15 օրը մեկ տեստ հանձնեք, առաջին հայացքից դա արվում է հանրության անվտանգությունից ելնելու համար, բայց իմ կարծիքով այս պարտադրանքները առաջացնում է հակատրամադրվածություն այս ամեն ինչի նկատմամբ։ Դուք ձեր գործունեության ընթացքում ուշադրություն դարձնելու եք այս խնդրին և ի վերջո ձեր կարծիքով մարդը ազատ է որոշում կայացնելու, թե ինքը ինչ ճանապարհ կընտրի այս համավարակի ժամանակ, և արդյոք 18, 19, 21 տարեկան ուսանողներ այն թիրախային խումբն են, որոնց պետք է անպայման պատվաստել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Վաննա Նազարյան, երբ որ ես իմ ելույթում նշեցի, որ իսկապես շատ լայն դաշտ կա աշխատանքի եւ համագործակցության եւ տրոհելու ոլորտը, հենց նաեւ սա նկատուն էի, որովհետեւ իսկապես ոլորտները շատ-շատ են։ Ինչ վերաբերում է պատվաստման խնդրին, որի առջև այսօր կանգնած է ողջ աշխարհը, արտադիր կամավոր սկզբունքը այսօր իսկապես դարձել է դիլեմա. Ինչ անել։ Եվ գիտեք, որ նաեւ մի շարք զարգացած երկրներում մարդիկ փողոց են դուրս գալիս, դիմադրում են, չեն ցանկանում, այսպես ասած, կորոնավարակի բռնապետության պայմաններում ապրել։ Բայց մենք ունենք նաև երկրորդ կողմից կյանքի անխախտելիության իրավունք, և պետության ուղղակի պարտավորությունն է մարդկանց առողջական և առողջապահական խնդիրները հոգալը։ Հետևաբար ես կարծում եմ, որ համենայն դեպս որևէ թատրոնի տոմս տալով չի կարելի շահագրգռել մարդկանց, այլ պետք է մարդկանց գիտակցության մեջ իսկապես հասնի այն աստիճանի համոզվածությունը, որ մարդիկ ինքնակամ ցանկանան պատվաստվել, և դա լինի այլընտրանք չունեցող եղանակ կորոնավարակի դեմ պայքարի։ Այս գիտակցության համար պետությունը ունի մի շարք գործիքակազմեր, և պարտավոր է կիրառել դրանք հանրային գիտակցությունը և հանրային տրամադրվածությունը փոխելու առումով։ Եվ այստեղ, այո, ես տեսնում եմ խնդիրներ, ու այդ մասով հուսամ, որ առաջիկայում նաև կունենանք քննարկում, և ձեզ կհրավիրեմ հատուկ։ Շնորհակալ եմ։